Ուղղակի պատկերացրեք, որ ինչ-որ մեկը դուրս է գալիս տնից եւ անհետանում։ Ոչ մի հետ, ոչ մի բացատրություն, ոչ մի հրաժեշտ։ Կարծես թե այդ մարդը երբևէ գոյություն չի ունեցել։ Եթե դուք կարծում եք, որ սա հորինվածք է կամ ինչ-որ դետեկտիվ պատմություն, դա այդպես չէ, դա իրականություն է, որը տեղի է ունենում նույնիսկ հենց հիմա Ճապոնիայում։ Այդ երևույթը, այդ ֆենոմենը կոչվում է նինգեն ջոհացու։ Եթե մենք բառացի թարգմանենք ջոհացու, կթարգմանվի որպես գոլորշիացու, այսինքն նինգե նշանակում է մարդ, մարդկային, այսինքն մարդկային գոլորշիացու։ Եվ Ճապոնիայում դա այդքան էլ հազվադեպ դեպք չէ։ Եթե դա ձեզ հետաքրքիր է այդ թեման եւ դուք ուզեք ավելի մանրամասն դրա մասին լսել, անպայման մի թեյ կամ սուրճ վերցրեք եւ միացեք այս վիդեոին։ Գնացինք։ Հազարավոր մարդիկ եւ նրանց մեջ կան մարդիկ, ովքեր ոչ առևանգվել են, ոչ սպանվել են, այլ նրանք ուղղակի իրենց ցանկությամբ անհետանում են, գոլորշիանում են հասարակությունից եւ դրա պատճառները շատ են, դա կարող է լինել պատճառը դժբախտ ամուսնությունը, կարող է լինեն պարտքերը, վարկերը, աշխատանքի կորուստը եւ այլ շատ բաներ եւ սա հասկանալու համար պետք է ավելի շատ խորանալ ճապոնական մենտալիտետի մեջ, որտեղ պատիվը եւ քո անունը շատ ավելի կարեւոր են, քան այլ բաներ եւ Ճապոնիայում, որտեղ համբավը եւ պատիվը շատ բարձր դեր ունեն, եթե մենք խորանանք ավելի շատ ճապոնական մենտալիտետի մեջ, նրանք ուրիշ ճանապարհ չեն ունենում, բայց թողնել ամեն ինչ ու ուղղակի գոլորշիանալ։ Մենք բոլորս գիտենք, որ ճապոնացիները շատ լավ ժողովուրդ են եւ նրանք շատ հայտնի են իրենց կարգ ու կանոնով, նրանք հայտնի են իրենց փիլիսոփայությամբ, որ մի խանգարի ուրիշներին եւ այլ ամենը, բայց դրա հակառակ կողմը դա մեծ ճնշումն է, սոցիումի ճնշումը մարդու վրա, որ ինքը անպայման պետք է հասնի հաջողությամբ, ինքը պետք է չձախողի, ձախողումը ճապոնացիները շատ ծանր են տանում, պարտությունը, եւ դրա համար ուրիշ ելք չի ունենում ճապոնացին, որ ամեն ինչ թողնի եւ սկսի իր կյանքը զրոյից։ Եվ շատ մարդիկ ասում են, որ դա ավելի լավ է, քան ինքնասպանությունը, որովհետեւ մարդիկ շանս են ունենում սկսել ոնց որ նոր կյանք։ Եվ դա, այսպես ասած, դա ոչ թե նորմալ է համարվում, այլ մարդկանց չեն նախատում նրա համար եւ նորմալ են ավելի շուտ վերաբերվում, երբ որ ինչ որ մեկը ամեն ինչ թողնում է եւ սկսում է կյանքը զրոյից եւ ոչ մի ավելորդ հարցեր չեն տալիս, այսպես ասած, այդ մարդկանց։ Ճապոնիայում նույնիսկ կան կազմակերպություններ, որոնք աշխատում են այն մարդկանց համար, ովքեր ուզում են արագ անհետանան, այսինքն ջոհացու անել, դա կոչվում են, եթե ճապոներենը թարգմանենք բառացի, գիշերային փախուստ է, ավելի շուտ, քան տեղափոխում, եւ այդ կազմակերպությունները ձեզ օգնում են, որ դուք մի գիշերվա ընթացքում, նրանք գալիս են գիշերը, փաթաթում են այն ամենը, ինչ որ ձեզ պետք է, եւ ձեզ տեղափոխում են նոր հասցե, որ ոչ ոք չիմանա, թե դուք որտեղ եք, եւ նրանք նույնիսկ ձեզ օգնում են, որ դուք մաքրեք բոլոր ոնց որ հետքերը եւ ոչ ոք չկարողանա ձեզ գտնել։ Այսինքն նրանք ամեն ինչ թաքուն են անում։ Ահա մի իրական պատմություն, որը ցույց է տալիս, թե ինչպես է աշխատում ջոհացուն։ Ուրեմն 2008 թվականին Յուկի անունով մի 35-ամյա տղամարդ, ով աշխատում էր ֆինանսական կազմակերպությունում, նա բանկային պարտքերի պատճառով կորցնում է իր աշխատանքը եւ միառժամանակ նա գնում էր աշխատանքի, ոնց որ ցույց էր տալիս, թե ինքը գնում է աշխատանքի եւ ուղղակի նստում էր իր աշխատանքավայրի կողքը, բայց երբ անցավ ժամանակ նա ստիպված էր, երբ որ արդեն ամիսը լրացավ, այսպես ասած, եւ ոնց որ աշխատավարձ ստանալու ժամանակը եկավ, նա ամաչեց, նա չէր կարող ասել իր ընտանիքին, որ նա կորցրել է իր աշխատանքը եւ նա ուղղակի անհետացավ։ Մի գիշեր առանց ասելու որևէ բան, առանց բացատրության նա մի օր ուղղակի կորում է եւ անցնում են տարիներ, նրանց սկսում են փնտրել, բայց անհաջող, ոչ ոք չի կարողանում գտնել նրան, որովհետեւ ոչ մի բանկային փոխանցում, ոչ մի ինչ որ հետ
չկար, ոչ մի էլեկտրոնային հետք չկա, թե նա ուր է անհետացել, ոստիկանությունն էլ չի փնտրում նրան, եւ վերջապես տարիներ անց մի մասնավոր դետեկտիվի շնորհիվ նա գտնվեց, վերջապես, եւ նա աշխատում էր որպես շինարար ինչ-որ ընկերությունում, եւ ընտանիքը նրան գտավ եւ նրան ասացին ամեն ինչ նորմալ է, ամեն ինչ լավ կլինի, ինչ ես դու ուղակի փախչել, արի ետ, ամեն ինչ նորմալ է, հետ արի, բայց նա այլևս չի գալիս հետ, որովհետև նա լրիվ փոխել էր իր կյանքը, նա լրիվ ուրիշ մարդ էր դառել եւ նա արդեն այն յուկին չէր, որ նրան բոլորը ճանաչում էին, այսինքն նա երբեք հետ չվերադարձավ։ Եթե ձեզ հետաքրքիր էր այս թեման, անպայման սեղմեք հավանել կոճակը եւ բաժանորդագրվեք իմ ալիքին սեղմելով զանգի նշանը, որպեսզի չկորցնեք նոր հետաքրքիր պատմությունները Ճապոնիա եւ ճապոնական կյանքի մասին։ Bye bye։